Ողջունում եմ ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում, եթե Երևանում եք մեզ լսում, ապա 106 եւ 5 հաճախականությամբ, եթե Ստեփանակերտում, ապա 101 եւ 5, սկսում ենք թարմուղեղով հաղորդումը։ Այսօր մեր տաղավարում հյուր ընկալել եմ Հարություն Գրիգորյանին, Հավգաթս մրցույթի տեխնիկական մասով համակարգող եւ Արթուր Ավետիսյանին, Կարեն Վարդանյանի կրթական հիմնադրամի հոգաբարձու, իսկ տաղավարում Մոնիկա Մամյանն է աշխատելու։ Ողջունում եմ ձեզ։ Ուրախ եմ, որ այստեղ եք։ Սեպտեմբերի 10-ից 11-ը Հավքատ մրցույթն է անցկացվելու արդեն երկրորդ անգամ։ Նախ անդրադառնանք առաջին մրցույթը, որը նախորդ տարի անցկացվել։ Արդյունքներից արդյոք գոհ էիք, ձեր սպասածին համապատասխանում էր։ Մի քիչ պատմեք կարճ անդրադարձն, ովքեր չգիտեն, թե ինչ է Հավք մրցույթը, նաև դրան անդրադառնանք, հետո փորձենք մյուս հարցերին ևս անդրադառնալ։ Շնորհակալություն հրավերի համար։ Անցած տարվա արդյունքներից ավելի քան գոհ ենք, որովհետև անցած տարի մրցույթը անցկացնելու պահին, քանի որ հիմնական մասնակիցները դպրոցական խմբակներից հիմնական մասնակիցները, ոնց որ Արմատ լաբորատորիայի սաները ստացվեցին, այդ պահի դրությամբ դեռ Արմատ նոթում ծրագիրը, հա, անօթաչուտ 4 սարքերով մասնագիտացած խմբակները դեռ շատ չէին գործում, նոր էին ներդրվում, բայց միևնույն ժամանակ դպրոցական թիմերը հիանալի արդյունքներ ցույց տվեցին շատ կարճ ժամանակահատվածում, ինչը մեզ բավականին զարմացրեց եւ շատ ուրախացրեց։ Ու մենք անցած տարի ոնց որ թիմերի ունեցած խնդիրների, կատարած սխալների հիման վրա մշակեցինք վերապատրաստման ծրագիր, մրցույթից հետո փոքր դասընթաց կազմակերպեցինք հենց ԱԹՍ նախագծման մասով, կազմակերպեցինք այդ երեխաների ԱԹՍ մասնագիտական արտադրությամբ զբաղվող ընկերություններ, փորձի փոխանակում եւ այլն, ու փորձեցինք այդ ցիկլը պահել մինչև այս տարվա մրցույթը, ու շատ դրական արդյունք ենք ստացել, որովհետև այս տարի նախորդ տարվանից մոտ 2-ից 3 անգամ ավելի շատ դիմորդներ ենք ունեցել մրցույթի։ Նախորդ տարի թիվը ինչքան է եղել։ Նախորդ տարվա թիվը դժվարանում հիմա հստակ ասեմ, բայց պարզ թռիչքների ժամանակները հաշվարկելով մենք անցած տարի 1 օր մրցույթ անցկացրեցինք, այս տարի ստիպված ենք 2 օր հատկացնել մրցույթին, բացի դրանից, բացի 1 օրով երկարացնելուց, ստիպված ենք նախամրցույթային թռիչքներ կազմակերպել, որպիսի եզրափակիչ տանենք համանապակ քաղաքացիական թիմերի, հակառակ դեպքում բոլորի համար պետք կլիներ մի 4-5 օր, բավականին շատ են այս տարի թիմերը, այս պահի դրությամբ ունենք մոտ 70 դպրոցական, հա, խմբակ, դպրոցական թիմ, մոտ 15 սիրողական ու 5-ից 6 մասնագիտական ընկերություն պրոֆեսիոնալ, որոնք մասնակցելու են մրցույթին, բնականաբար տարբեր բարդության խնդիրներ են լուծելու։ Ու ամենահետաքրքիրը այն է, որ պարտադիր չի, որ մեկ թիմը մասնակցի մի մրցույթի տեսակում, այսինքն թիմեր ունենք, որ 3 խնդիրն էլ փորձելու են լուծեն, կամ 2 խնդիրը միաժամանակ։ Եթե դա վերածենք մեկնարկների քանակի, դա ESP-ի դերությամբ երևի մոտ 250 մեկնարկ է, ու ամսի 10-11-ին բուն մրցույթի եզրափակիչ օրերին կունենանք մոտավորապես 50-60 մեկնարկ։ Հարություն, կուզենամ, որ դուք մեզ պատմեք, թե ինչ է ենթադրում այս մրցույթը ընդհանուր առմամբ, ինչ մրցույթ է, ինչի համար են մրցում եւ ինչ կոմպոնենտներ է պարունակում։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն մրցույթը 3 անվանակարգում այս տարի անցկացվելու։ Առաջինը դա Բեռների առաքում, երկրորդը Հեղուկնյութերի սփռում, եւ երրորդը դա իրերի տեղորոշում, հայտնաբերում։ Ամեն մեկ անցած տարվանից, եթե չեմ սխալվում, փոխվել է որոշակի չափով, որովհետեւ անցած տարի իրերի հայտնա կրակի օջախների հայտնաբերում էր, Բեռի առաքում էր ու Հեղուկնյութերի սփռում էր, այսինքն մի անվանակարգը լիովին փոփոխվել է։ Դեռ գրանցման համար բաց են հայտերը։ Արդեն ցավոք ոչ, արդեն ոչ, բայց բոլոր ցանկացողները կարող են ուշադիր հետևել մեր Facebook-յան էջին, Կարեն Վարդանյանի անվան կրթական հիմնադրամի Facebook-յան էջին, որտեղ մենք բարբերաբար բոլոր մեր ծրագրերի, դասընթացների եւ մրցույթների մասին տեղեկատվությունը տեղադրելու ենք, որպեսզի բաց չթողնեն այդ պահը։ Նենց որ մենք փակեցինք դեռ մոտ 2 ամիս առաջ արդեն այցադիմումների ընդունումը, որտեղ շատ ակտիվ է հետաքրքրությունը այդ ոլորտում, մասնավորապես երեխաների կողմից,
վերջի տարիներին բավականին տենց աճենք նկատում երեխաների կողմից այդ ինժեներական ուղղացության նկատմամբ իրաց հետաքրքրությունը գնալով մեծանում է, ինչը շատ ողջունելի է, հա։ Որ ասում են երեխաներ, որ տարիքային սահմանն ենք հասկանում։ Դա 10-11 տարեկանից մինչև 10-րդ դասարան երեխաներն են, այսինքն դպրոցական տարիքը սկսած 10-11 տարեկանից, դա մեր մոտ առաջի խումբն է, դա դպրոցական խումբն է, ուսանողները դա մեր մոտ սիրողական խումբն է, ու ունենք նաև պրոֆեսիոնալ հենց ԱԹՍ արտադրությամբ զբաղվող ընկերություններ, որոնք նույնպես մրցույթին մասնակցում են, ուղղակի տարբեր բարդության, նույն խնդիրները տարբեր բարդության մակարդակներ են ունենալու բոլորի համար։ Հետաքրքիր է թիմերի ձևավորումը ոնց է իրականացվում։ Դուք փորձում եք օգնել, աջակցել այդ գործին, թե նախապես ձևավորված են գալիս թիմերը։ Թիմերը գրանցվում են նախապես ձևավորված, մենք իրանց աջակցություն ենք ցուցաբերում, դպրոցական թիմերին ֆինանսական աջակցություն է ցուցաբերվում, մասնավորապես իրանց համար անհրաժեշտ են տեխնիկական միջոցները, հա, այն կոմպլեկտներն ու լրակազմերը ԱԹՍ-ը պատրաստելու, որը պակասում են, մենք փորձում ենք համաֆինանսավորենք, որ իրանք ձեռք բերեն ու կարողանան մասնակցել մրցույթին, ու հետագայում էլ օգտագործեն զարգացնեն, հա, իրենց հմտությունները, բացի դրանից միանշանակ մասնագիտական խորհրդատվություն է տրվում իրանց, թե դպրոցական, թե սիրողական թիմերին, հանձինս հարությունի և մեր մյուս գործընկերոջ, ովքեր որ ակտիվ բոլոր թիմերի հետ շփվում են, ամեն օր հարցերի են պատասխանում, տեխնիկական ինչ-որ ուղղություններ, օժանդակություններ են ցուցաբերում, ու տենց ինքը շատ բուրըն են հասկան նախամրցույթային, իսկ թիմերը սովորաբար գալիս են ձևավորված, եթե դա արմատի սաներն են, դրանք ոնց որ խմբակ-խմբակ թիմեր են ձևավորում, գալիս են իրար հետ, ու տենց էլ, եթե ուսանողականներ են, ուսանողական ընկերներ են խմբակ են թիմ են ձևավորում, գալիս են, դե ընկերությունները արդեն ընկերության մասնագետները գալիս են ընկերության պատիվը պահելու։ Դուք մոտ քանի թիմ եք այս պահին նախատեսում, որ բուն մրցույթին պիտի մասնակցեն։ Մոտավորապես դա կախված է ալնելու իրականում մեկնարկների քանակից, որտեղ ամեն խնդրի լուծման համար ամեն մեկնարկը ունի նվազագույն ինչ-որ տևողություն ու առավելագույն տևողություն, դա լինելու է մոտ 60-ից 70 մեկնարկ, այսինքն մոտ 30 թիմ։ Հասկանալի եմ։ Դա նախնական փուլի ժամանակ է որոշվել։ Չէ, դա, հա, նախնական փուլի ժամանակ մենք վաղը, այսինքն ուրբաթ օրը, շաբաթ օրը եւ կիրակի օրը ունենալու ենք նախամրցույթային թռիչքներ։ 26-27-28։ Այո, այո, Երևանում հատկացնելու ենք տարածք Երևանին մոտ մնակվող թմերի համար, հետո մյուս օրը գնալու ենք Լեռնապատում հենց մեր թռիչքու վրա Լորվա մարզի շրջակայքում գտնվող թմերի համար եւ կիրակի օրը արդեն Գորիսում Սյունիքի մարզի համար, ինչպես նաև Արցախի մարզի։ Տեխնիկական իմաստով կուզենամ ավելի մանրամասն պատմեք, թե ինչ փոփոխություններ են եղել այս տարի, ինչ է սպասվում եւ ինչ հետաքրքիր ավելի բաներ կան, որոնք թե մասնակիցներին կհետաքրքրեն, թե կողքից դիտողներին։ Եթե անցած տարվա հետ համեմատենք, այս տարի մինչև մրցույթը հայտարարելուց հետո անցկացվեց դասընթաց, նաև մեկամսյա դասընթաց իրականացվեց, ելի մասնակիցներ գրանցվեցին, ու իրանց հետ աշխատանքներ կատարվեց, որի մասով բարձրացվեց իրանց տեխնիկական պատրաստությունը, իսկ հենց բուն անվանակարգերի հետ կապված հեղուկնյութեր սփռման անվանակարգում ավելացել է արգելքներ, որոնք ավելյալ միավորներ կհաղորդեն թիմերին։ Այս ծրագրի ամբողջ գաղափարի հետևում այս պահին ովքեր են կանգնած եւ ում ֆինանսավորմամբ, աջակցությամբ է այս ամենը իրականացվելու։ Ու կազմակերպիչը, ինչպես գիտեք, Կարեն Վարդանյանի անվանգարտական հիմնադրամն է, մեզ օժանդակում է նաև առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը, որը համակազմակերպիչը հանդիսանում միջոցառման, ունենք հովանավորներ, գլխավոր հովանավորը այս տարի Արարատ բանկն է, ինչպես նաև հովանավորներն են Instigate ընկերությունների խումբը, ու աջակիցները չեն սահմանափակվում միայն կոմերցիոն, հա, ոլորտից, մեզ ակտիվ աջակցում է արտակարգ իրավիճակների նախարարությունը, ինչպես նաև Լոռվա մարզպետարանը, ու լրիվ դեռ, ասում եմ, այդքան լավ վիճակում չի աջակցության տեսանկյունից, ինչքան կուզեինք, դեռ խնդիրներ ու բարբերաբար առաջանում են ֆինանսական, բայց կարծում եմ տարին տարվա վրա աջակիցների քանակը կավելանա մեր մոտ, որովհետև մարդիկ կսկսեն գնահատել ինժեներական կրթության կարևորությունը, որովհետև մենք ինչու ենք հենց ԱԹՍ-ների ուղղությունը ընտրել ու երկրորդ անգամ արդեն այդ մրցույթը անում, որովհետև
առնվազն արտակարգ իրավիճակների նախարարությանը դա խիստ անհրաժեշտ լուծումներ են, որովհետև խնդիրները, եթե վերլուծենք, դրանք բոլորը քաղաքացիական պաշտպանության խնդիրներ են, հա, հեղուկնյութերի սփռումը, թե կրականցնելու, թե բանդի ախտահանման խնդիրը, փաթեթի առաքումը ու իրերի տարբերակումը, դրանք կորած մարդկանց ուժացներին հայտնաբերելու, իրենց առաջի օգնության փաթեթներ առաքելու խնդիրներ են, որոնք իրական կյանքում կիրառվող խնդիրներ են, ու ինչու՞ չէ, արտակարգ իրավիճակների նախարարության համար սա կարելի ասել ցենց հեկետոնի նման բան է, որտեղ ինքը կարող է գտնի թիմ, որը հետագայում դառնա մատակարար, լուծումներ մատակարարի արտակարգ իրավիճակների նախարարությունը եւ ոչ միայն։ Այս ամենը, երբ դուք պատմում եք, իսկապես կապված է հենց այնի գործունեության հետ։ Այդ դեպքում ինչու հենց ԱԹՍ մրցույթ մարդկանց մոտ հարց է առաջանում, անվան ընտրությունը ինչպես է եղել։ Ոչ թե անվան մրցույթի բովանդակությունը որոշել են գնանք ԱԹՍ-ի ուղղությամբ, նաև այն բարձրասրակ պատճառով, որ ԱԹՍ-ի նախագծումն ու պատրաստումը բավականին բարդ գործընթաց է ու բավականին շատ կոմպլեքս ինժեներական գիտելիքներ է պահանջում, ու երբ որ դու ցանկացած երեխային տանում ես ԱԹՍ-ի նախագծման և պատրաստման ուղղությամբ, իրամոտ ձևավորվում են կրիտիկական կարևոր գիտելիքներ, որոնք հետագայում նույնիսկ եթե այդ երեխան որոշի, որ հենց ԱԹՍ-ներով չի զբաղվելու, ասենք ուրիշ ինդուստրիալ ավտոմատիզացիայով զբաղվելու ապագայում, միևնույն է, այդ կոմպլեքս ինժեներական գիտելիքները իր համար շատ բան են ելնելու, էլի հիմքային են ելնելու, շատ կարևոր։ Դրա համար ԱԹՍ-ի վրա ուշադրություն դարձնելը դա տենց բան չի, էլի միակ մենակ մի հատ խնդիր կիրառության ոլորտ ծածկելու համար չի, դա նաև կոմպլեքս ինժեներական գիտելիքները զարգացնելու շատ լավ մեթոդ է։ 10-ից 11-ին է անցկացվելու Լոռու մարզում։ Լոռու մարզում, Լեռնապատ գյուղում, որտեղ հենց գտնվում է մեր ԱԹՍ-ը փորձակենտրոնը, մենք հիմա ակտիվ շինարարական փուլում ենք։ Շատերը երևի կհիշեն, որ մենք անցած տարի դրամահավաք սկսեցինք կենտրոնի շինարարության համար, ու հիմա շինարարությունը ընթացքում է, մենք ունենք պատրաստի թռիչքուղի, պրոֆեսիոնալ թռիչքուղի, որտեղ ստեղավոր սարքերը կարող են թռնել, ու զուգահեռ դրան կառուցում ենք հենց բուն կրթական կենտրոնի շենքը, փորձակենտրոնը, որը ապագայում ծառայելու է թե թիմերի համար կրթական նպատակներով, թե մրցույթներ անցկացնելու համար, թե զանազան միջոցառումներ, թե պրոֆեսիոնալ հենց մասնագիտական ընկերությունների համար, դա լավ տարածքա լինելու գալու բոլոր տեսակի լանդշաֆտների վրա, փորձարկումներ անելու, միևնույն ժամանակ բոլոր հարմարությունները գործիքա կազմի արհեստանոցները ունենալով, գիշերելու տեղով եւ հարմարությունները։ Մենք փորձում ենք հենց դարու ԱԹՍ-ը արտադրությամբ զբաղվողների համար մի հատ հարթակ ստեղծել, որտեղ իրենք կարող են հանգիստ եւ աշխատել եւ ստեղծագործել եւ փորձով կիսվել, ինչու՞ չէ, նաեւ կամայական ընկերություններ կարողանան այդտեղ ինչ-որ դասընթացներ կազմակերպել, այսինքն կենտրոնը հետագայում նաև բաց կլինի բոլոր ցանկացողների համար, ինչ-որ տեխնոլոգիական միջոցառումներ անցկացնելու, տրեյնինգներ, դասընթացներ եւ այլն։ Մոտ ինչքան ժամանակ է պահանջվում, որպեսզի այդ ամբողջը շինությունը պատրաստ լինի։ Մենք այս տարի առաջի հարկը կավարտենք, որովհետեւ անընդհատ տարբեր պատճառներ էին առաջանում, անընդհատ տարբեր լոգիստիկ խնդիրներ, Հայաստանում ճանապարհները մեկ փակվում էին, մեկ բացվում էին, մեկ ինչ-ինչ պատճառներով, հա, Ռուսաստանի ու Ուկրաինայի հակամարտությունը սկսեց, ու անընդհատ ինչ-որ խնդիրներ են ելնում, բայց ոնց որ մենք այդ խնդիրներից չենք վախենում, մեկա մի քիչ ուշացումով, բայց այս տարի առաջի հարկը պատրաստ կլինի շահագործման հանձնելուն, այսինքն կունենանք մոտ երևի 300-350 քառակուսի մետրանոց մի հատ դահլիճ, որտեղ հանգիստ ցանկացած տիպի դասընթացներ, սեմինարներ կարելի կլինի կազմակերպել, արհեստանոցներ, խոհանոց եւ այլն, ու մինչև կանցնենք արդեն երկրորդ հարկի կառուցմանը, որտեղ արդեն սենյակներ կունենանք թիմերի համար մնալու եւ այլն։ Այդ մասով հարցեր կան, բայց մինչ այդ կուզեմ բուն մրցույթից էլ մի քիչ խոսենք, հետո կրկին դրան անդրադառնանք։ Հետաքրքիր է, մրցույթի հաղթողներին ինչ է սպասվում եւ ինչպես են որոշվում հաղթողները, արդյոք նախորդ տարվա հաղթողները իսկապես այսօր ինչ որ արդյունքներ գրանցել են ոլորտում, այդ մասին էլ խոսենք։
Դե նախորդ տարվա հաղթողները ամենազավեշտալին են, որ փոքր երեխաներն էին դպրոցական, մենք էլ էինք ապշած ու շատ էինք ուրախացել այդ բաստի արդիվ, որ որոշ պրոֆեսիոնալ թիմեր կային, ընկերություններ, որոնք մեկնարկից երի մի 100-150 մետր հետո կորցնում են կառավարումը, իսկ դպրոցական թիմերը, ովքեր դեռ ԱԹՍ խմբակե չեն հաճախել, շատ կարճ ժամանակահատվածում կարողանում էին ինչ-որ հնար գտնել ու խնդիր լուծել։ Անցած տարի բոլոր հաղթողները ստացան դրամական մրցանակներ, այս տարի ոնց որ մրցույթից առաջ չենք ուզում բարձրաձայնենք, հա, ինչ են ստանալու հաղթողները, դա պարզ կլինի հենց մրցույթի ժամանակ հաղթողներին տեսնելուց, հաղթողների քանակը որոշելուց հետո։ Իսկ դուք հետևողական եք, թե գումարները ինչպես են ծախսվում, ինչ նպատակով։ Չենք կարծում, որ դա այդքան կարևոր է հետևողական լինել, մենք այդ մոտեցումը չունենք։ Իրանք իրանց խնդիրը կատարել են, իրանք իրանց հաղթանակը տարել են, հա, մրցանակը վերցրել են, հիմա ոնց նպատակահարմար կգտնենք, առանց ախսեն անցած տարվա գումարները, ոչ մի պայման չենք դրա։ Ամսի 10-ից 11-ին արդյոք բոլոր ցանկացողները կարող են լինել տեղում, հետևել մրցույթին։ Մրցույթը լրիվ բաց է, հա, մրցույթը լրիվ բաց է բոլոր ցանկացողների համար։ Մենք իհարկե նաև քարտեզ յուր այդ կետն է կհրապարակենք մեր Facebook-յան էջում, որպեսզի հեշտ կարողանան գտնել։ Ու ինչու՞ չէ, դա շատ լավ հիանալի տարբերակը ընտանիքի հետ ժամանակ անցկացնելու, որտեվ կարող են երեխային բերեն ցույց տեն, թե ուրիշ երեխաները ինչով են զբաղվում, հա, ինչով կարող է երեխան զբաղվի ապագայում, ինչ կրթություն ստանա, Լոռվա մարզը հրաշալի բնություն ունի, հա, շաբաթ-կիրակի օրը նա լավ պրոդուկտիվ անցկացնելու համար հիանալի միջավայր է ստեղծվում, հա։ Արդյունք ուզեմ դուք մեզ պատմեք, թե օրը ինչպես է սկսվելու, որ ժամից համրցույթը սկսվելու, որ ժամերին ինչեր է տեղի ունենալու, հերթականությունը մրցումների, մեզ դրանից մի քիչ պատմեք։ Օրակարգը այսպեսին է լինելու, առաջին ամենասկզբում հենց թիմերի գրանցումն է լինելու, իրենց շապիկներն ենք տրամադրելու, դրանից հետո բուն արդեն մրցույթը կներկայացվի, թե ոնց անցնելու պայմանները, անվտանգության կանոններին հետևելը, այդ ամեն ինչը բնականաբար կներկայացվի, ու դրանից հետո հենց կսկսվի մրցույթը։ Մրցույթը իրականացվելու է ամեն մի ամենակարգը առանձին-առանձին, իհարկե երկու օրով ենք անցկացնում, որովհետև ոնց նշեցինք, թիմերի քանակը շատ-շատ է։ Տեխնիկապես հնարավոր չի մեկ օրում։ Տեխնիկապես է, ուղղակի հնարավոր չի այդ ամեն ինչը մեկ օրում իրականացնել։ Ու արդեն դրանից կախված ընտրությունը, թե ով է հաղթում, բնականաբար գնահատման չափորոշիչներ կան, ու այդ գնահատման չափորոշիչների վրա հիմնվելով ընտրելու ենք, թե ով է ավելի արժանի, ու այդ ձևով ենք ընտրությունը կատարելու։ Արգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, հիշեցնեմ, որ Թարմուղ Եղովն էիք դուք լսում կամ դիտում, այսօր մեր տաղավարում էին Հարություն Գրիգորյանը, ՀԱՎԿ ԱԹՍ մրցույթի տեխնիկական մասով համակարգող, եւ Արթուր Ավետիսյանը, Կարեն Վարդանյանի կրթական հիմնադրամի հոգաբարձուն, տաղավարում Մոնիկա Մամյանն էր աշխատում։ Կհանդիպենք, հաջողություն։